Իհարկե կարելի է։ Դուք եք հենց Արցախից եկել, այն ինչ Չի կարելի։ Հանգիստ, հանգիստ, լավ, լավ։ Հոп, հոп, վերջ, վերջ։ Հանգստացեք, լավ, ժողովուրդ։ Լավ, լավ, լավ։ Պարոն Վարդանյան, ինչպես կմեկնաբանեք այս իրավիճակը։ Ասեմ, Սորոսի փողերով, Սորոսի փողերով ակցիաներ անող, Հայաստան քանդողները այսօր հավաքվել են ստե եւ սադրում են։ Այ ասեմ ոնց է։ Նրանք այս պահին կարծես թե իրավիճակը լարում են եւ փորձում են լարված իրավիճակ ստեղծել։ Սադրանքների չենք տրվում եւ թող գնան իրանք իրանց Սորոսի փողերը ուտեն եւ պառակտեն Հայաստանի Հանրապետությունը։ Ամոթ է, ամոթ է այն մարդուն, ովքեր որ դարավոր ընկերությունը, բարեկամությունը խաթարում են Հայաստանի Հանրապետության։ Եվ էլի կրկնեմ, այսօրվա դրությամբ թող ինձ մի հատ ցույց տան։ Հիմի հարց եմ տալի, հարց եմ տալի այս Եվրոպա մետներին։ Տովիո Կլարը, որ եկավ Թուրքիայի Հանրապետություն եւ ասեց. Եվրոպան տենում է տարածաշրջանում Թուրքիային որպես տեր։ Եթե իրանք համաձայն են գնան Թուրքիային որպես վասալ ծառայեն, մենք խնդիր չունենք, մենք թույլ չենք տալու դա, որովհետև Թուրքիայի հետ մենք դարավոր թշնամի ենք։ Այս տղաներն էլ որ կանգնած են, իրանք էլ ի սրտե գիտեն, իրանք իրանց գործն են անում, բայց ներկա պարագայում մենք պաշտպանում ենք մեր դարավոր բարեկամությունը եւ ընկերությունը։ Թույլ չենք տալու խաթարվի։ Պարոն Վարդանյան, նրանք մեղադրում են ռուսներին Արցախը հանձնելու մեջ։ Ամենաառաջինը Ոստիկանություն, ձեր գործը արեք, այդ սադրիչներին այստեղից հեռու տարեք։ Չէ՞ որ դուք իրենց թույլ էիք տվել այնտեղ, հիմա ինչի նրանց բերեցիք այստեղ։ Մենք որ ասում ենք բարձրանանք այնտեղ, ասում ենք Հարգելի լրատվամիջոցներ, ահա տեսաք, մենք այստեղ ողջունում էինք Ռուսաստանի Դաշնության նախագահի այցը Հայաստան եւ մեր աջակցությունն էինք հայտնում հայ-ռուսական դարավոր բարեկամությանը։ Այս Սորոսի վաստակները եկան եւ այստեղ տեսեք, խանգարեցին մեր ակցիան, երբ որ ոստիկանները Ձեռը թուրքը դու ես, այդ ոչ ես դու։ Տեսեք ինչպես սադրանք հրահրեցին։ Ես կարծում եմ Եվրոպայում, որտեղ իրենք այդ դրոշն են պարզել, յուրաքանչյուր ոք ակցիայի իրավունք ունի, բայց տեսեք այս սադրիչները, մայր վաճառողները, մայր դավաճանողները, տեսեք իրենք ինչեր են անում։ Եվրոպա մեր թուրքեր! Բայց դուք մեզ չպետք է բերեք այս կողմ, հարգելի ոստիկաններ, իրենց տարեք են կողմ, չէ՞ որ իրենք եկան միջամտեցին ու սադրեցին, չէ՞ որ իրենք եկան եւ սադրեցին։ Հարգելի ոստիկաններ, խնդրում եմ մի եղեք էլի, ձեր ցավը տանեմ։ Միջոցներ, տեսակ, մենք եկանք, այստեղ արդեն ոստիկանական պատը այն խաչմերուկից տեղ կար։ Այստեղ մենք հանգիստ մեր ակցիան էինք իրականացնում, բայց այս Պարոն Հակոբյան, իրենց ինչու չեք ուղարկում ներքև։ Չէ, բայց իրենք այնտեղից եկան սադրելու, ինչու չեք իրենց հեռացնում ընդհանրապես այս հրապարակից։ Չէ՞ որ դուք իրենց այնտեղ տեղ էիք տվել, եկան այստեղ սադրելու։ Այդ սադրիչներին հետ տարեք։ Չէ, մեզ էլ հետ մի ուղարկեք, ներողություն, մեզ էլ հետ մի ուղարկեք, այս սադրիչներին, գնացեք այն սադրիչներին հետ ուղարկեք։ Բոլորը այն թայֆեն, բոլորը սադրիչներ են։ Գնացեք եւ նրանց իրանց տներն ուղարկեք։ 2 կոպեկի համար Եվրոպայից գործակալներ։ Խնդրում եմ, մի